Ողջույն, սիրելի հետևորդներ։ Այսօր ձեզ բերել եմ Լամաջոյի բաղադրատոմս։ Դե ինչ, գնացինք միասին պատրաստենք։ Խմորի համար մեզ անդրաժեշտ բաղադրիչներն են. Սենյակային ջերմաստիճանի ջուր 500 մլ, 1 թեյ գդալ աղ, 3 ճաշի գդալ ծետ և 1 կիլոգրամի չափ այլյուր։ Սիրելիներս, բաղադրիչների քանակը նկարագրության բաժնում գրել եմ։ Այլյուրը քիչ-քիչ ավելացնում ենք և խառնում ենք։ Պատրաստում ենք ամենահեշտ և ամենահասարակ խմորը։ Հենց տեսնում ենք զանգվածը խտացավ, տեղափոխում ենք սեղանի վրա և սկսում ենք ձեռքերով ունցել։ Պետք է ստանանք ոչ շատ պինդ, ոչ շատ թույլ խմոր, էլաստիկ փամփլիկ խմոր պետք է ստանանք։ Այլյուրից մի փոքր ավելացավ, դա էլ մեզ ընթացքում պետք է գալու։ Այսպիսի խմոր պետք է ստանանք։ Այժմ բաժանում ենք մասերի։ Եթե ուզում եք մեծ լամաջոներ պատրաստեք, ապա մեծ մասերի բաժանեք, եթե փոքր, ապա փոքրիկ։ Այսպիսի գնդիկներ ենք անում, անպայման փակում ենք խոհանոցային սրբիչով և թողնում ենք մի փոքր հանգստանա։ Իսկ մենք անցնում ենք խճողակին։ Մեզ անհրաժեշտ է 3 հատ սող, 3 հատ քաղցր պղպեղ, կանաչի ես վերցրել եմ համեմ և 4 պճեղ սխտոր, 2 լավ ճաշի կթալ տոմատ, այս ամենը միասին այս հարիչով մի լավ հարում ենք։ Այսպես։ Եվ ավելացնում ենք մսի վրա, 1 կիլոգրամ տավարի միս եմ վերցրել։ Այժմ համեմում ենք կարմիր պղպեղ, սև պղպեղ և աղ։ Մի լավ խառնում ենք, մի փոքր ջուր ենք ավելացնում և ձեռքերով սկսում ենք խառնել։ Պետք է ստանանք համասեր զանգված։ Խորուրդ կտամ միսը 2 անգամ աղալ, որպիսի այսպես կեղեցիկ զանգված ստանակ։ Եվ վերջ։ Այժմ բացում ենք մեր խմորը, տեսեք ինչքան նուրբ խմոր է ստացվել։ Բարակ բացում ենք, տեղափոխում ենք թղթի վրա, որովհետև ցանցի վրա ենք թխելու։ Ավելացնում ենք միսը, այսպես լավ տարածում ենք և տեղափոխում ենք ջերոց ամենաբարձր աստիճանի տակ, թխվելու է մոտավորապես 5-6 րոպեի ընթացքում։ Ահա և արդյունքը։ Եվ վերջ, պատրաստ է։ Խորուրդ կտամ, դուք էլ պատրաստեք և համտեսեք այս համեղությունը։ Անչափ համեղ լամաջոններ են ստացվում։ Եվ վերջում իհարկե չմոռանաք բաժանորդագրվեք, որպեսզի բաց չթողնեք իմ հետագա տեսանյութերը։ Ստեսություն բոլորիդ։